Սույնօրենքների նախագծերով առաջարկվում է կորոնավիրուսային հիվանդության համար բժշկական օգնության և սպասարկման ծառայությունների մատուցման նպատակով իրենց լիցենզիայով չնախատեսված բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող բժշկական կազմակերպությունների կարողությունների օգտագործումը, ինչպես նաև կորոնավիրուսային հիվանդությամբ ախտահարված անձանց բժշկական օգնության և սպասարկման ծառայությունների մատուցմանը այլ բուժաշխատողների, այդ թվում կլինիկական արդինատուրայի ավարտական կուրսերի ուսանողների ներգրավումը։ Նշեցի, որ լրացուցիչ մահճակալային ֆոնդ ձևավորելու և լրացուցիչ բժշկական անձնակազով համալրելու համար այս ուրեմն օրենքով, այս փոփոխությունով մենք հնարություն կստանանք լիարժեքորեն ապահովելու կորոնավիրուսով հիվանդ պացիենտների բժշկական օգնության տրամադրումը։ Շնորհակալություն, խնդրում ենք կողմ քվեարկել։ Հարցերի համար հերթագրում։ Գևորգ Պետրոսյան։ Շնորհակալ եմ, հարգելի փոխնախարար։ Այդ անձանց, ձեր նշած կատեգորիայի անձանց նշված գործընթացում ներգրավելը ինչ հիմունքով է լինելու, աշխատանքային պայմանագիր կնքելու, թե ինչ, որովհետև հետագայում մենք կարող ենք բախվել են խնդրի հետ, որ մարդկանց աշխատուժը օգտագործվի առանց պատշաճ ձևակերպման, ինչը շատ լավ գիտեք, որ Հայաստանի գործող աշխատանքային օրենսգրքի 102-րդ հոդվածի համաձայն համարվում է անօրինական աշխատանք դրանից բխող իրավական հետևանքներով։ Այսինքն նպատակը իսկապես ընդունելի է, ճիշտ է, բայց խնդրում եմ պարզաբանել, ինչ հիմունքով են նրանք իրավական ինչ ձևակերպմամբ են ներգրավելու այդ աշխատանքներում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Նշեմ, պարոն Պետրոսյան, որ այս մասնագետները կառավարության սահմանված կարգով ուրեմն անցնելու են վերապատրաստում և իհարկե նրանց հետ կնքվելու է աշխատանքային պայմանագիր սահմանված կարգով և նրանք անցնելու են աշխատանքի նշածս բժշկական կենտրոններում։ Արձագանք, պարոն Պետրոսյան, չկա։ Արկադի Խաչատրյան։ Շնորհակալ եմ, տիկին փոխնախարար, նախագիծը իհարկե արդիական է, հարց հետևյալն է, օրենքի ընդունման և կիրառման դեպքում, հնարավոր բժշկական սխալի դեպքում, այս նոր ընդգրկված մարդկանց, ինչպիսի իրավական պաշտպանության մեխանիզմներ կան առհասարակ, նկատի ունենալով, որ մարդը այդուհանդերձ համապատասխան լիցենզիա չունի նմանատիպ բուժօգնություն առաջարկելու, իհարկե նույնիսկ որոշակի վերապատրաստում անցնելու պարագայում դասընթացների, արդյոք կան իրավական պաշտպանության մեխանիզմներ հնարավոր բժշկական սխալի դեպքում։ Շնորհակալություն հարցի համար։ Նշեմ, որ այս ձևակերպմամբ այն կազմակերպությունները, որոնք որ կտրամադրեն համապատասխան բժշկական օգնությունը, կամ այն անձինք, ովքեր որ համապատասխան այս կարգի կընդգրկվեն որպես բուժաշխատող, նրանց վրա կկիրառվի ողջ իրավական ռեժիմը, որը որ կիրառվում է սովորական պայմաններում, սովորական կազմակերպության կողմից կամ մասնագետի կողմից մատուցած ծառայության արդյունքում որևէ սխալի կամ որևէ այլ ուրեմն խախտման հետևանքով։ Այս փոփոխությունը մեզ հնարություն է տալիս այս անձանց օրինական հիմունքներով ներգրավել աշխատանքի և նրանք օգտվելու են և պարտականությունները կրելու են ողջ ծավալով։ Արձագանք, պարոն Խաչատրյան։ Տիկին փոխնախարար, կարծում եմ հյուրընկալում եղավ, հարցս հետևյալն է։ Սովորական ստանդարտ իրավիճակում համապատասխան բժշկական ծառայություն մատուցող բժիշկը ունի համապատասխան լիցենզիա, այսինքն ունի համապատասխան որակավորում և հմտություններ և ստացել է այդ լիցենզիան։ Տվյալ դեպքում մարդը չունի լիցենզիա, բայց նրան տալիս են հնարավորություն այդ բուժ ծառայությունը մատուցելու։ Ինչ կլինի, եթե աստված մի արասցե բժշկական սխալի արդյունքում այդ մարդը սխալվի։ Այստեղ առանձնահատուկ պաշտպանվածության մեխանիզմներ են հարկավոր իմ կարծիքով։
Նշեմ, որ մասնագետը լիցենզիա չունի, լիցենզիա ունի բժշկական օգնություն եւ օգնություն ես սպասարկում իրականացնող կազմակերպությունը, իսկ մասնագետը ունի որոշակի որակավորում, ավարտական դիպլոմ եւ համապատասխան, եթե տարիներ անցել են, պետք է ունենա նաեւ շարունակական մասնագիտական զարգացման հավաստագիր։ Բայց իմ նշած իմ պատասխանը վերաբերում է նրան, որ կառավարության կողմից սահմանված կարգով վերապատրաստվելուց եւ թույլտվություն ստանալուց հետո անցնելու աշխատանքի, ուրեմն նա ունի ողջ ծավալը իրավունքների եւ պարտականությունների, բայց իհարկե այս աշխատակիցները գործում են ոչ թե միայնակ, այլ այն կազմակերպությունների շրջանակներում, որտեղ արդեն իսկ ծավալված է տվյալ բժշկական օգնությունը եւ նրանք իրենց ավելի փորձառու ուրեմն կոլեգաների եւ տվյալ բաժնի ղեկավարների հսկողության ներքո են գործում եւ կրում են բոլոր պարտականությունները։